Մինչև օրակարգին անդրադառնալը ղեկավարվելով Երևան քաղաքում տեղական ինքնակառավարման մասին օրենքի 31-րդ հոդվածի 5-րդ մասով տեղեկացնում եմ Երևանի ավականու Իմքայել խմբակցության անդամ Գայանե Եղեզարյանը դիմում է ներկայացրել ավականու անդամ իր լիազորությունները դադարեցնելու մասին։ Համաձայն Հայաստանի Հանրապետության կենտրոնական ընտրական հանձնաժողովի 2022 թվականի հունիսի 6-ի համար 62 արձանագրության Երևանի ավականու Իմքայելը Կուսակցությունների Դաշինքի ընտրական ցուցակից ընտրված և լիազորությունները վաղաժամկետ դադարած ավականու անդամի մանդատը տրվել է Իմքայել Կուսակցությունների Դաշինքի ընտրական ցուցակի հերթական հաջորդ թեկնածու Աքսել Թևոսյանին։ Աքսել Թևոսյանը դիմում է ներկայացրել ավականու անդամի իր լիազորությունները դադարեցնելու մասին։ Նախքան օրակարգի նարադառնալը տեղեկացնում եմ, որ 2022 թվականի հունիսի 21-ի նիստի օրակարգի նախագծից հանել եմ 10-րդ հարցը Երևան համայնքի սեփականություն համարվող Մամիկոնյանց փողոց 62 շենքի համար 140